Պարոն Հովանեսյան, այդ նոր խոսում եք ինքնակամների հետ կապված, վերջնաժամկետներ նշեցիք, հիմա ուզում եմ հասկանամ հետևյալը, վերջնական, եթե բացասական պատասխանա լինելու, դա վերջնական պատասխանը լինելու բացասական, թե հնարավորա ինչ-որ մի փուլում, ինչ-որ մի այդ կառուցապատողի կողմից փաստաթղթեր ներկայացնելուց հետո այդ որոշումը դառնա դրական։ Պարոն Հովանեսյան, ես պատասխանեմ, ու մեկը մի բան ավելացնեմ, պարոն Մաչյան, քանի որ դուք եք պատասխանում, դուք ասացիք 5150 գործից 44%-ը, չէ՞, ստացել իրանց պատասխանը, դա կամ փակվելա, չէ՞, գործ ասացիք, արդեն ավարտված է համարվում, իսկ հնարավոր է քաղաքացուց ինչ-որ փաստաթուղթ է կուզել եւ քաղաքացին, որ հավելյալ իր լրումն անի տվյալ գործին եւ չի ներկայացրել, այդ պայդրությամբ դուք համարել եք գործը փակված։ Նայեք, երբ մենք խոսում ենք հազարավոր դիմումների մասին, այդտեղ կան հնարավոր բոլոր տեսակի դիմումներ, երբ մենք ասում ենք գործը փակված է ճգնավարության կողմից, դա նշանակում է, որ այս պայդրությամբ ճգնավարությունը իրացրել է իր լիազորությունները ամբողջությամբ։ Դրանք հետևյալ տեսակներն են. առաջին՝ դրական պատասխան, համապատասխան որոշման նախագծի շրջանառումը, բացական պատասխան եւ դիտարկում փաթեթի ոչ ամբողջական կամ փաստաթղթերի ոչ ամբողջական լինելու մասին, այսինքն գործի հետագա քննարկումը հնարավոր չէ որևիցե պայմանով։ Այս երեք տարբերակներից մեկով մենք փակում ենք գործերը։ Այսինքն, եթե քաղաքացին ինչ-որ հավելյալ փաստաթղթեր ներկայացնի, հնարավոր է վերաբացվի այդ։ Դա ամբողջությամբ նկարագրված է մեր պատասխաններում։ Ես նաև կխնդրեմ նորանշանակ վարչության պետը պարոն Հայկ Մուրադյանը, եթե ունի որևէ մեկնաբանություն, ինքն էլ մեկնաբան։ Արգելի գործընկերներ, իրականում ավելացնելու շատ բան չունեմ պարոն Մարչյանին, ընդամենը քաղաքացին իրավունք ունի։ Ավելացնելու շատ բան չունեմ պարոն Մաչյանին, ասացին, ընդամենը քաղաքացին իրավունք ունի դիմելու, երբ որ ինքը ցանկանում է, խոսքին չի մասին, երբ որ մենք քաղաքացուն մերժում ենք, նա նորից զինում է մուտքանում քաղաքապետարան, ենք նորից իրեն, եթե պակաս ունի ու լրացնի, եթե չէ, նորից իրեն մերժում ենք, ես ա խնդիր, այսինքն մեծ հոսք կա նաև հիմա պայմանված են հանգամանքով, որ մարդիկ գիտեն, որ վարչությունը աշխատում է մեզ թափով և պատասխանում ենք, այդ ամեն ինչի զուգահեռ նաև իրենց հոգևորությունն է մեծանում եւ նրանք սկսում են նորից դիմել վարչությանը խնդիրը լուծելու համար։ Այսինքն երեք պատասխաններ են քաղաքացին տրամադրում՝ դրական պատասխան, իր անպատասխան հեզրակացությամբ դրական, բացական պատասխան, որ ձեր հարցը չեն քննարկելու լուծելի չէ, եւ երրորդ պատասխանը հետեւյալն է, որ պատեթում կա այսպիսի պակաս, դրա մշակեք, որ արդեն քննարկենք։ Անանյա, խնդրեմ։ Պարոն Մարիկյան, ես կուզենայի լրացնել այն ու ամենայնիվ հենց ձեր կոնկրետ հարցին կա կոնկրետ պատասխան ու կոնկրետ օրինակով։ Վստահաբար ձեր բարձրաձայնած նույնիսկ բացասական պատասխանի դեպքում կան դեպքեր, որ բացասական պատասխանը տրվում է, քանի որ հողը այս պայդրությամբ գտնվում է 60 հոդվացի շինությունը գտնվում է 60 հոդվացի հողի վրա, եւ այդտեղ վստահաբար շատ դեպքերում գլխավոր հատակագծի վերանայումից հետո մենք ունենալու ենք հնարավորություն այդ բոլոր գործերը վերանայելու, բոլոր ընտեղերում, որտեղ որ ինչ որ մի տրամաբանությամբ 60 հոդվացի հողը փոփոխվելու է գլխավոր հատակագծում, բոլոր այդ տարբերակներում վստահաբար այդ գործերը կարողանալու ենք վերանայել, բայց ուզում եմ նաև նշել, որ ըստ այսպես ասած ցածր ռիսկայնությունից դեպի բարձր ռիսկայնություն գնացող գործերն են լուծվում, այսինքն սկզբի համար լուծվում են այն գործերը, որոնց դեպքում ինքնակամ կառույցները կառուցվել են սեփական հողի վրա, այդ դեպքերում գրեթե ծանրակշիռ մեծամասնությունը դրական եզրակացությամբ, եթե տենց ինչ-որ շատ արտառոց բան չի, դրական եզրակացությամբ տրվում են, հետո գալիս են արդեն համայնքային հողի վրա ինքնակամ շինությունները։ Մեկ էլ մի բան էլ ասեմ, էլի ժողովուրդ ջան, այս ինքնակամ շինություններ գաղափարը առհասարակ շատ վատ բան է, էլի ինքը տենց մենք այսքան քննարկում ենք ինքնակամ շինություն բան, տենց այդ մարդկանց իրավունքները, այո, վստահաբար
պետք է այդ մարդկանց իրավունքները պաշտպանենք, բայց ինքնակամ շինությունը ինքնըստ ինքյան շատ վատ երևույթ է։ Ինքը տենց այդքան, այսպես ասած, մի քիչ էս մյուս կողմն էլ պետք է խոսանք, որովհետև անընդհատ խոսում ենք, թե ինչպես պետք է լուծենք և վստահաբար լուծելով գնալու ենք, բայց նաև հասկանանք, որ շատ վատ երևույթ է տեղի ունեցել, հող է զավթվել համայնքային և այդ զավթված հողի վրա անօրինական շինություն է կառուցվել։ Շատ դեպքերում դա մարդկանց բնակարաններն են, շատ դեպքերում նույնիսկ այդ զավթման տրամաբանությամբ չի կարելի նայել, որովհետև ինչ-որ հիմքով այդ հողերը տրամադրվել են, բայց հիմա որպես ինքնակամ ենք կարողանում դիտարկել, որովհետև օրենքը մեզ այլ բան թույլ չի տալիս։ Ուզում եմ ասել, պարոն Մարիկյան, ձեր ասած դեպքի հետ կապված, եթե կա բացասական եզրակացություն, դեռևս այդ չի նշանակում, որ այդտեղ վերջնականապես բոլոր հնարավորությունները սպառված են, եթե խոսքը գնում է 60 հոդվածի մասին։ Եվ եթե օրինակի համար այդ 60 հոդվածի հողերի վրա ինչ-որ մի մասը արդեն իսկ ունեն սեփականության վկայական և խոսքը գնում է թաղամասի մասին, այդ թաղամասի հարցը կոմպլեքս լուծելու ենք, այսինքն այդտեղ էլ վստահ լինենք, որ մեր մոտեցումը այն է, որ եթե օրինակի համար արդեն այդտեղ բնակավայր է, նախկինում չգիտեմ ինչ նպատակով ա եղել, բուֆեր ա եղել եւ այլ եւ այլ, բայց հիմա փաստացի բնակավայր է, այդ անիմաստ բնակավայրերի բանի այդ դեմ պայքար չենք մղելու, էլի, որպես այդպիսին։